Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ երկօրյա պաշտոնական այցով ժամանել է Չեխիայի Հանրապետություն։ Կեսօրից հետո Հայաստանի վարչապետը հանդիպում կունենա Չեխիայի կառավարության ղեկավար Պյոտր Ֆիալայի հետ։ Նախ տեղի է ունենալու երկու երկրների վարչապետների առանձնազրույցը, այնուհետև բանակցությունները կշարունակվեն ընդլայնված կազմերով պաշտոնական ճաշի շրջանակում։ Հանդիպման ավարտին Նիկոլ Փաշինյանը և Պյոտր Ֆիալան ԶԼՄ ներկայացուցիչների համար հանդես կգան հայտարարություններով։